բա ձեր կուսակցությունում, ձեր շարքերում նախկիններ չկան, բայց այդ Խաչատուր Սուքիասյանը շատ նոր է, նա ոնց որ երկու գումարման ազգային ժողովի պատգամավոր ա եղել նախկին իշխանության օրոք ու ընդդիմություն գործարար, այն ժամանակ տես բան կար էլի, կոչվում էր օլիգարխ գործարար պատգամավորներ։ Էդի ոնց որ հիմա ձեր խմբակցության պատգամավոր է, չէ՞, ԿՊ-ի։ Գագիկ Մելքոնյանը, որ ասում էր, Ռոբերտ Քոչարյանի պաշտոնավարման շրջանում մարտի Գագիկ Մելքոնյանին Ռոբերտ Քոչարյանն է գեներալի կոչում տվել երկու անգամ, գեներալ-մայոր, հետո էլ գեներալ-լեյտենանտ։ Ռոբերտ Քոչարյանի ժամանակ եղել է պաշտպանության նախարարի տեղակալ։ Այն Վահագն Ալեքսանյանը, որ տռուսիկ չունեցել, էդի չի տվել։ Ինքն ա եղել թիկունքի վարչության պետ, հետո ՊՆ փոխնախարար։ Սերգեյ Բագրատյան ունեն սրանք իրան, դու էլ ես ճանաչում դրան, Պետրոս։ Վայոց ձորի մարզպետն ա եղել Սերժ Սարգսյանի պաշտոնավարման շրջանում։ Հիմա ձեր խմբակցության պատգամավոր ա։